դրության մեջ համատարածքացել է գործը, ինչ որ նա ընդառաջել է մշտապես հարցերով, ինչ-ինչ հարցեր որ եղել է, ասենք, սոցիալական հարցերից սկսած, երեխաների հարցերի հետ կապված, ձգտել է աջակցել։ Հետո այս վերջի հանդիպման ժամանակ նույնիսկ նշել է, որ ամսի 29-ին, այս ամսի 29-ին պիտի հանդիպում լինի ադրբեջանական կողմի հետ։ Հա։ Պիտի հանդիպում լինի, հանդիպման ժամանակ երևի ինչ-որ լույս կբացվի։ Դուք գերու ծնող եք, թե անհետ կորածի։ Դուք Անհետ կորած։ Այսինքն այդ հանդիպմանը ձեր նշած հնարավոր է նրա տեղակալն է հանդիպելու ադրբեջանցի պաշտոնյայի հետ։ Դե հնարավոր է, բայց բան ինչա պաշտոնակատարը բանը, ինչա հանդիպի, բայց դե չգիտեմ, Ադրբեջանը ընդունելու է դրան, թե չէ։ Դրա համար այնքան հանգիստ։ Կարող Ադրբեջանը չընդունի, ձևի փակուղի մտցնեն բանը։ Հա, նրանք էլ ասեն, որ ու սկսել է բանակցությունները, թող նա էլ գա։ Բանակցային կապերի համար եք դուք անհանգիստ։ Հա, բա ինչ։ Աբազյանի ունեցած բանակցային կապերի համար եք անհանգիստ։ Դե ասում ենք, թող գա հավաստիացնի, որ շարունակելու է, չի գալիս։ Ասում եմ, հնարավորություն տվեք գործի ծանոթանալ։ Դու տեղակալն ա եղել։ Դա ինքը բանը ինչա խաբար չի, տեղ ինչա կատարվել, ինչա եղել։ Աբազյանը քանի անգամ հանդիպել է զալում, ճիշտ ասած, իրեն զալում չեմ տեսել։ Բայց դե վերջո հնարավոր չէ, էլի, եթե զալում պետը զրույց ունենա ժողովրդի հետ, ինքը տեղյակ չլինի էության հետ։ Այնպես որ իրեն այդքան հատուկ ժամանակ չի պետք, որպեսզի նստի ուսումնասիրի։ Իսկ փորձել եք անձամբ Աբազյանի հետ նորից կապ հաստատել, հասկանալ, փոխանցել է այդ գործերը ինքը որևէ մեկին, թե ոչ։ Չէ, դե բանը ինչա, երեկ որ բանը եկավ, ինչա, Սանամյան եկավ, հարցերին հետ հարց տվեցինք, ասում է, լավ կլինի ընդհանուր առմամբ էթիկայից դուրս է, եթե բան անենք, էլի հիմա ոտների դեմ անենք, ասենք, Աբազյանի հետ հանդիպենք կամ խոսենք։ Նույնիսկ ծնողները ասացին, երկուսի հետ էլ հանդիպենք, Աբազյանի և բանի հետ, տեղակալի հետ։ Ասել է, թե էթիկայից դուրս է, ով է ասել այդպես բան։ Սանամյանը էլի որ ճիշտ չէ, որ այս պահին բան անենք, ինչա, ասեք Աբազյանի էթիկայից է դուրս, պաշտոնյաների հետ կապված էթիկայից է դուրս։ Այսինքն դուք պիտի նայեք պաշտոնյաների էթիկային, դուք Չէ, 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 ոչ թե այստեղ են պահերը, որ նոր հեռացված ճիշտ չի, որ բան, որովհետև այստեղ հոգեբանական մոմենտ էլ է, էլի, կարող ինչ-որ վիրավորվածության բաներ լինի, չէ։ Բանը ինչա, երեկ նույնիսկ խոսակցություններ գնալ, ասում ենք Աբազյանին բան անենք, ինչա, թող վերադարձնի պաշտոնի, բանը Սանամյանը հավաստիացրեց, ասում է, Աբազյանը ինքը չի գա, եթե նույնիսկ ասի։ Հա, բայց բնական պաշտոնյաների մեջ ընդունում, հանձնում, գործերի վերցնել, փոխանցել, դա բնական պետական ինստիտուտները, եթե Հայ դե պետական ինստիտուտները, դե ճիշտ չի, բան ինչա, նորանշանակին և հինին բերել, իրար կողքի կանգնեցնել, ասել, դե հիմա խոսես, այս մարդը էս ձևի ասել, հիմա դու ինչ ես ուզում անել։ Ամեն դեպքում խնդիրներ ենք իրար փոխանցում, չէ՞։ Խնդիր ունենք, որը չի լուծված, մարդը խնդրով զբաղվել է և պետք է խնդիրը փոխանցվի մեկ այլ մարդու։ Դուք եք Հիմա դրա համար, հա, դրա համար, հա, դրա համար էլ երեկ պահանջել ենք, որպեսզի գա, բան անեն, էլի։ Ինքը գա մեր հետ զրույցի, ասի, որ հա, փոխանցված է ինձ, գիտեմ գործի էությունը ինչ ա, ոնց ա, տանելու եմ այդ գործը։ Այդքան մի բան։ Այսինքն 2 օր է, ասել են 2 օրից էս պատասխան կտան հանդիպում։ Ցրվեցեք 2 օրից հետո պատասխանը կտանք։ Առավոտյան։